Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում. Հնդկական հեղինակավոր The Economic Times պարբերական իր տարեվերջ 2023 հականատես է պաշտպանության ռեկորդային արտահանման բոլոր ժամանակների բարձր արտադրության նյութում հղում անելով Հնդկաստանի պաշտպանության նախարարության տվյալներին անդրադարձել է այդ երկրի սպառազինության արտահանմանը 2022-23 ֆինանսական տարում։ Ըստ գերատեսչության արտահանումը հասել է պատմության մեջ ռեկորդային մակարդակի 1 միլիարդ 924 միլիոն դոլարի, ինչը գրեթե 360 միլիոն դոլարով ավելի է նախորդ ֆինանսական տարվա համեմատ։ Հնդկական 100 ընկերություն ներկայումս իր պաշտպանական արտադրանքն արտահանում է ավելի քան 85 երկիր։ Պարբերականը գրում է նաև, որ Հնդկաստանի ընդհանուր պաշտպանական արտադրանքը 2022-23 ֆինանսական տարում առաջին անգամ հատել է 12 միլիարդ դոլարի նշագիծը։ Ռուսական անկախ BMPD-ի հետազոտական կազմակերպությունը, որն ուսումնասիրում է պաշտպանության և անվտանգության հարցերի լայն շրջանակ, անդրադարձել է հնդկական պարբերականի հոդվածին։ Ըստ կազմակերպության փորձագետների, Հնդկաստանի պաշտպանական արդյունաբերության արտահանման վաճառքի արագ աճը հիմնականում պայմանավորված է 2020 թվականից սկսած Հնդկաստանի համար Հայաստանին սպառազինության մատակարարման խոշոր և շատ առումներով բեկումնային պայմանագրերի կնքմամբ։ Հնդկաստանն իր պատմության մեջ առաջին անգամ պայմանագրեր է կնքել Հայաստանի հետ 155 մմ տրամաչափի հարշակային և ինքնագնաց հաուբիսների, Պինակա MLRS-ի, ATGM-ների, ռադարների, ԱԿՇ հակաօդային պաշտպանության համակարգերի և հակաօդային պաշտպանության համակարգերի մատակարարման համար։ Ըստ մի շարք գնահատականների, 2020 թվականից ի վեր Հայաստանի կողմից Հնդկաստանում զենքի և ռազմական տեխնիկայի գնման պայմանագրերի ծավալը հասնում է 2 միլիարդ դոլարի, ինչը Հայաստանը դարձնում է հնդկական զենքի ամենամեծ օտարերկրյա ստացողը։ Ըստ էության, հաստատվում է հնդկական մամուլում հայտնված այն տեղեկությունները, որ Հայաստանը Հնդկաստանից գնում է 600-ից 720 միլիոն դոլարի միայն մեկ անուն սպառազինություն։